Հիմնական նպատակ եք ունեցել պարզել Հայաստանի բնակչության վերաբերմունքը սահմանադրական փոփոխությունը, ինչպես նաև այլ քաղաքական գործընթացներում, որոնք տեղի ունեն մեր երկրում։ Հետազոտության յուրատկությունը արվել 1300 հոգու շրջանում ամբողջ Հայաստանի տարածքով 114 կետում։ Այն հարցին, թե որոնք են Հայաստանի առջև ծառացած 3 հիմնական կարևոր խնդիրները, պատկերը բաշխվել է հետևյալ կերպ։ Ուրեմն առաջին ամենակարևոր խնդիրը դա տնտեսության զարգացման ցածր մակարդակն է 71.9%, արտագաղթ 44.9%, հաճախակի իրականացվող թանկացումներ 34.2%, օրենքները ոչ բոլորի համար են կիրառվում 29.2%։ Հարցվողներին մենք տվել ենք հետևյալ հարցը, թե ձեր կարծիքով Հայաստանը ինչպես է ընթանում, ճիշտ թե սխալ ուղով է ընթանում։ Պատասխանները բաշխվել են հետևյալ կերպ. Միանգամայն ճիշտ նշել է հարցվողների 27%, հիմնականում ճիշտ 13.7%, հիմնականում սխալ 29.9% և միանշանակ սխալ 42.9%։ Հարցվողներին տրվել է հարց, եթե ունենայիք հնարավորություն, արդյոք կմեկնեիք Հայաստանի մշտական բնակության, միանշանակ այո պատասխանել է, և նույնիսկ քայլեր ենք ձեռնարկում, պատասխանել է 38.5% հարցվողների, հավանաբար այո պատասխանել է 14.5%, հավանաբար ոչ պատասխանել է 9.2%, միանշանակ ոչ պատասխանել է 36.7% և դժվարացել է պատասխանել 1.1%։ Ինչպես եք տեսնում երկրի ապագան հարցին, գնալով իրավիճակը ավելի լավանում է, պատասխանել է հարցվողների 7%։ Ոչինչ չի փոխվում, պատասխանել է 22%, գնալով իրավիճակն ավելի վատանում է, պատասխանել է 71%։ Հախնդրել ենք հարցվողներին, որպիսի ասեն, թե ինչ պետք է առաջարկեն, թե ինչ պետք է արվի առաջնահերթ, որպիսի լուծվեն երկրի առջև ծառացած խնդիրները։ Ուրեմն, եթե տեսնում եք, իշխանապողություն տարբերակը նշվել է 39.8% կողմից, օրենքների միատեսակ կիրառության ապահովում նշվել է 22.5% կողմից, կառավարման համակարգի փոփոխություն նշվել է 13.9% կողմից և սահմանադրության և օրենքների փոփոխություն նշվել է 11.8% կողմից։ Հարցը, գիտեք, թե ներկայումս նախատեսվում են փոփոխություններ գործող սահմանադրության մեջ, պատասխանները հետևյալն էին. 83.3% տեղյակ է, որ լինելու են փոփոխություն, նախատեսվում է փոփոխություններ իրականացնել, և 16.7% նշել են, որ տեղյակ չեն։ Սահմանադրական փոփոխությունների վերաբերյալ դրականը կամ բացասական կարծիք եք լսել։ Ուրեմն դրական պատասխան նշել են 23.7%, բացասական պատասխան նշել են 39.9%։ Որքանով եք վստահում նախատեսված սահմանադրական փոփոխությունների գործընթացին։ Լիովին վստահում եմ, պատասխանել է 5.6%, ավելի շուտ վստահում եմ 27%, ավելի շուտ չեմ վստահում 26.7%, և բոլորովին չեմ վստահում, պատասխանել է 47%, եթե տեսնում եք, ավելի շատ չվստահության գերակշռում է չվստահությունը։ Ինչ եք կարծում, արդյոք կա անհրաժեշտություն փոխելու ներկայիս գործող սահմանադրությունը, այո պատասխանել է 37.4%, եթե նայենք անցյալ տարվա համեմատ 25.4%, այսինքն աճ է նկատվում, չկա անհրաժեշտություն, անցյալ տարի նշել են 61%, այս տարի նշել են 39.5%։ Հարց է ուղղվել հարցվողներին, թե սահմանադրության փոփոխությունների դեպքում արդյոք մարդու իրավունքներն ավելի պաշտպանված կլինեն։ Տեսեք, ամենամեծ տոկոսը 47 և 9%-ը նշել է, որ ոչինչ չի փոխվի։